քաղաքի գլխավոր խորհրդանիշ Հայաճանի հերոսական պաշտպանությանը նվիրված հուշակո թողն է, ստեղծված 1973 թվականին։ Այդ ժամանակ այստեղ բերվեցին աճընցիների մասունքներ, որոնք այժմ պահվում են 5 տարի անց հուշարձանից բացված Կիլիկիայի հայերի պատմության թանգարանում։ Հաստատությունն այսօր հանդիսանում է Կիլիկիայի մշակութային ժառանգության պահպանման եզակի վայրերից և Կոտայքի մարզի մշակութային կարևոր օջախներից մեկը։ Թանգարանը միաժամանակ Կիլիկիան Հայաստանի պատմության ուսումնասիրման գիտամշակութային միակ կենտրոնն է Հայաստանում։ Ցուցադրված հարուստ հավաքածուն բաղկացած է շուրջ 2000 նմուշներից, որոնցից են Կիլիկիան դրամները, կենցաղային առարկաները, փաստաթղթերը և այլն։ Առանցին ցուցափեղկերում լուսանկարների միջոցով ներկայացված են Հաճանի պատմության էջերը, մինչև Եղեռնը 1920 թվականի հերուսամարտը և այլն։ Թանգարանի կարևոր նմուշներից են Հաճանի հերոսամարտին նվիրված գրքերը և Ադանայի Տավրոս թերթի արձագանքը քաղաքի անկման առիթով Հաճանը ոչևս է գրությամբ։ Այստեղ մեր նկարահանումներին աջակցում էր հաստատության տնօրեն Հայաստան Սիմոնյանը։ Նա մեզ ցույց տվեց հավաքածուի յուրահատուկ առարկաներից մեկը՝ հին փամփուշտը, որը 66 տարի իր մարմնում կրել է 1920 թվականի պատերազմական գործողությունների ժամանակ որպես բուժքույր աշխատող Ագուլինե Թաթուլյանը։ Առանձնահատուկ արժեք են ներկայացնում այստեղ պահվող հնատիպ գրքերը, որոնց մեջ կա նաև հայատար թուրքերենով երկու աստվածաշունչ։ Դրանցից մեկը լույս է տեսել 1880 թվականին Ստամբուլում, մյուսի տիտղոսաթերթը հրատարակման տվյալներով չի պահպանվել։ Կիլիկիայի հայերի պատմության թանգարանն իր մասնակցությունն ունի նաև քաղաքի զարգացման գործում։ Մշակութային հենց այս հաստատության միջոցով են կապեր հաստատվել ֆրանսիական Շան Սուղոնի հետ, որն այժմ արդեն նոր Հաճանի քույր քաղաքն է։ Թանգարանն ամեն տարի ունենում է մեծ թվով այցելուներ թե Հայաստանից, թե արտերկրից։ Նրանց տպավորություններին կարելի է ծանոթանալ այս գրքի միջոցով, որն ինքն էլ արդեն դարձել է թանգարանի յուրահատուկ նմուշ։